Գիշերվա ընթացքում Արցախը ադրբեջանական հակամարտության գոտում պահպանվել է հարաբերական կայուն լարված իրադրություն։ Երեկոյան հակառակորդը շարունակել է հրետակոծել խաղաղ բնակավայրերը, մասնավորապես Տիրախում էին հայտնվել Մարտունին, Ասկերանի շրջանի վերին ենթաշրջանի գյուղերը։ Ներկայումս տեղային նշանակության ու արտերեն ընդհանուր ճակատային գծի որոշողություններում պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակում են հակառակորդի դիվերսիոն խմբերի ոչնչացման գործողությունները։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը գեներալ-լեյտենանտ Ջալալ Հարությունյանին շնորհել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ վիրավորված գեներալի առողջությունը շուտով կվերականգնվի։ Միացյալ Նահանգների Գլենդել քաղաքը ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը, քաղաքային խորհուրդը բանաձևն ընդունել է միաձայն։ Արցախի անկախությունը ճանաչելու կոչ է արվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին և ԱՄՆ կոնգրեսին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցին ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ, քննարկվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրադարձությունների զարգացումը։ Ռուսական կողմը խորամտահոգություն է հայտնել ընթացիկ ռազմական գործողությունների, ինչպես նաև բախումներին մերձավոր արևելքից ահաբեկիչների ավելի լայնամասշտաբ ներգրավման կապակցությամբ։ Սեպտեմբերի 27-ից մինչև օրս Երևանում ծնվել է 107 արցախցի երեխա, հայտնել է Երևանի քաղաքապետարանը։ Պատերազմի ընթացքում Արցախից ժամանակավորապես տարհանվել է շուրջ 90,000 բնակիչ։ Թուրքական լիրան ամերիկյան դոլարի նկատմամբ արժե զրկման ռեկորդ սահմանելու հաջորդ օրն, իսկ թարմացրել է այն մինչև 8.16 դոլար։ Թուրքական արժույթի գինը 2020-ի ընթացքում նվազել է 36%-ով։